Շնորհակալություն, պարոն նախագահ, ձեզ է ուղղված հարցս։ Իլհամ Ալիևը երկրորդ անգամ արդեն խոսել է խաղաղության պայմանագրի մասին, եւ նա առաջարկում է խաղաղության պայմանագիր, ընդ որում հետարքի իր բառախաղերով նա ասում է, որ այս ընթացքում նախընտրական շրջան է Հայաստանում եւ կարծում եմ, որ ընտրություններից հետո, քանի որ այս ընթացքում կխանգարի սանտրական գործընթացներին, ես կսպասեմ ընտրություններից հետո կքննարկենք եւ կկնքենք խաղաղության պայմանագիրը։ Միաժամանակ Ադրբեջանյան վտանգության խորհրդի քարտուղար Ուսուբովը հայտարարում է, որ այնինչ առաջարկում է Իլհամ Ալիևի կողմից հայ ժողովրդին, սա ներողություն ցիտեմ, եթե կարելի ասում է, որ սա լավագույն տարբերակն է, ամենից հուսալի ընտրությունն է հայ ժողովրդին ապագայի համար։ Չեք կարծում, որ սա խաղաղություն կամ պատերազմ այդ ծայրահեղ ռադիկալացված թեզն է պատտվում արդեն թշնամու առաջնորդի կողմից, և սրան ձեր մեկնաբանությունը ում է ժամանակ տալիս Իլհամ Ալիևը, ինչ է ակնարկում, ըստայության նաև ձեզ է ժամանակ տալիս, և երկրորդ հարցը հետո կհնչեցնեմ, շնորհակալ եմ։ Այսօր Ադրբեջանում հնչեցված բոլոր հայտարարությունները պետք է դիտել Հայաստանում ներքաղաքական պրոցեսների կոնտեքստում, և այդ տեսանկյունից մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր ներքաղաքական օրակարգը չթելադրվի Ադրբեջանի կողմից։ Ես չեմ կասկածում, թե ինչ նախապատվություններ իրենք ունեն այս ընտրությունների կոնտեքստում, չեմ կասկածում, ում կցանկանային ընտրված տեսնել Հայաստանի Հանրապետության վարչապետ, իսկ սա նշանակում է, որ իրենք փորձելու են քայլեր ձեռնարկել և հայտարարություններով, և այլ ինչ-որ հնարավոր քայլեր ձեռնարկեն մեր ընտրական գործընթացի վրա ազդելու համար։ Եվ բանաձևը պետք է լինի այսպիսին, երբեք Ադրբեջանը չպետք է օրակարգ թելադրի Հայաստանի Հանրապետության համար։ Եթե մենք բոլորս կարողանանք այդ անկյանտակ խնդրին նայել, ապա հնարավորություն կունենանք նաև չենթարկվել նման կարգի ազդեցությունների։ Ներողություն, ճիշտ ենք ընկալում, խաղաղության քարոշչություն են տանում հիմա, ըստ էության նպաստելով Նիկոլ Փաշինյանի վերարտադրվելուն, այսինքն ուղղորդում են հասարակությանը, եթե փոխվի իշխանությունը, ապա պատերազմ կլինի։ Իհարկե, դուք չեք տեսնա, որ այո, ուղղորդում փորձում են ուղղորդել։ Շնորհակալություն։ 14 օր շարունակ Սյունիքում և Գեղարքունիքում կատարվող իրադարձությունների ֆոնին Նիկոլ Փաշինյանը ծայրահեղ էմոցիոնալ հայտարարություններ է անում ազգային ժողովի ամբիոնից և ասում է, որ այո, ես պատրաստվում եմ պայմանագիր ստորագրել, և այդ թուղթը ստորագրվող նա համարում է հայկական շահին 100%-ով համապատասխանող։ Նախ այս պայմաններում հնարավոր համարում եք Ադրբեջանի կողմից առաջարկվող նախապայմանները, դրանք լինեն 100%-ով համապատասխանող հայկական շահին, և երկրորդ, հաշվի առնելով ձեր կապերը, նաև դրսում ձեր մասնավոր կապերը, ձեզ ինչը հայտնի այս ստորագրվող չարաբաստիկ նոր կապիտուլացիոն փաստաթղթի վերաբերյալ, և որքանով կարող են հանձնվող տարածքների բնակիչները, մեր զինուժը, բանակը, գլխավոր շտաբը և մենք քաղաքացիներս ու դուք ընդդիմությունը, որքանով կարող ենք այս ընթացքում ազդել այդ պրոցեսների վրա, որպեսզի խոչընդոտենք գոնե հետաձգելու այդ նոր ստորագրվող փաստաթղթի գործընթացը։ Երկրորդ հարցի մեջ առնված երեք հարցը, ասենց մեկ հարցից դա բոլորիս մտահոգություն, քանի որ մենք պայմանավորվել ենք, որ երկու հարց եք տալիս, հարցի առաջին մասը ձևակերպեք, որ ես ավելի հստակ պատասխանեմ։ Ձեզ հայտնի է ինչ է կատարվում, ինչ է քննարկվում, կարող եք դուք ազդել այս գործընթացի վրա, հնարավոր է իրավիճակը ձեր ձեռքը առնել։ Նայեք, սկսեմ այլ արտահայտությունից, որ 100%-ով համընկնում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Վերջի 3 տարում դուք քանի անգամ եք լսել այսպիսի 100%-անոց հավաստիացումների Հայաստանի Հանրապետության շահերի հետ համընկնելու մասին այս կամ այն ուղղությամբ։ Մենք մշտապես ենք լսում այդպիսի հայտարարությունները։
Այդ դեպքում ինչու ենք մենք հայտնել այսօրվա վիճակը։ Շատ բարձ հարց։ Եվ ամեն մի քաղաքացի Հայաստանի Հանրապետության այդ հարցը պետք է ինքը իրեն տա։ Եթե ամեն անգամ դու քայլեր ես արել 100%-անոց Հայաստանի շահերից բխող, ապա ինչու ենք մենք հայտնվել այս տխուր իրավիճակում։ Ես կարող եմ միանշանակ ասել, որ որևէ մեկ քայլ, որը կբխեր Հայաստանի Հանրապետության շահերից, չի արվել այս 3 տարվա ընթացքում։ Ընդհանրապես անվտանգության ոլորտում 1, Ղարաբաղի հարցի կարգավորման ոլորտում 2 և տնտեսական, այսպես կոչված բարեփոխումների ոլորտում 3, ոչ մի քայլ չի արվել։ Եթե դուք գիտեք այդ քայլերի մասին, ուղղակի ասեք։ Մեկ օրինակ բերեք, թե ինչ է արվել, օրինակ Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում, ինչը բխում էր Հայաստանի Հանրապետության շահերից։ Չկա այդպիսի բան։ Եվ հետևաբար սա է ձեր հարցի պատասխանը։